Նյուպլաստ ընկերությունը հանդիսանում է պլաստիկ խողովակների առաջատար արտադրողներից մեկը Հայաստանում։ Հարավային Կովկասում ընկերությունն իր գործունեությամբ հայտնի է 2002 թվականից։ Գործարանն աշխատում է ժամանակակից արտադրական հոսքագծերով։ Արտադրանքը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Ընկերության արտադրանքն արտահանվում է հիմնականում Ռուսաստան և Անդրկովկաս։ Նյուպլաստ ընկերությունն արտադրում է ժամանակակից, բարձր որակի ջերամատակարարման, ջերահեռացման, գոյուղու, օդափոխության և ջերուցման համակարգերի խողովակներ, տաք հատակ ջերուցման համակարգ, ինչպես նաև մոնտաժային աշխատանքների համար անհրաժեշտ սարքավորումներ։ Ահա և ընկերության նորույթը՝ ոռոգման կաթիլային համակարգ։ Նյուպլաստ, երբ որակը հաջողության գրավականն է։